Նոյեմբերին Վաղարշապատում կանցկացվեն տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Չնայած պաշտոնական քարոզարշավը դեռևս չի մեկնարկել, սակայն որոշ ուժեր արդեն հայտարարել են ընտրությունների մասնակցության մասին։ Կփորձենք Վաղարշապատի բնակիչներից պարզել, մասնակցելու են արդյոք ընտրություններին եւ ում են քվեարկելու։ Առաջիկայում Վաղարշապատ համայնքում թիմ ընտրություններ են նախապատրաստվում, մասնակցելու եք ընտրություններին։ Իհարկե։ Ունեք արդեն թեկնածու։ Այո։ Ում եք քվեարկելու։ Արգիշտի Մեխակյան։ Ինչու՞։ Որտեւ լավ մարդ է։ Անձամբ եք ճանաչում։ Շատ մոտիկից չէ, բայց ճանաչում եմ։ Եղավ, շնորհակալ։ Խնդրեմ։ Առաջիկայում թիմ ընտրություններ են Վաղարշապատում։ Մասնակցելու եք ընտրություններին։ Հա, բայց տանենք։ Ում եք քվեարկելու։ Դե հələ թողնա մեր մեջ էլ։ Բայց արդեն կողմնորոշվել եք, ունեք թեկնածու։ Չէ, հələ չէ։ Շուտ է էլի, հələ տղա ջան։ Հա, բայց դե։ Ունեք թեկնածու արդեն։ Քիչ ունեմ։ Ո՞վ է։ Ո՞վ է, որ հələ ասեմ, անուն ազգանունով չեմ բանում, բայց հիմիկ վա հենց հիմա որ ղեկավարում է իրան։ Արգիշտի Մեխակյանը։ Հա։ Ինչու իրան։ Որտեւ լավ է նայում, քանի օր աշխատում է արդեն հագին գործ արել։ Կուզենք այն մարդը լինի, որ քաղաքի համար լավ լինի, ոչ թե մենակ իմ համար, այլ բոլորի համար։ Մենակ ինձնով չի։ Այս նոր Վաղարշապատում պաշտոնակատար է նշանակվել Արգիշտի Մեխակյանը։ Իր աշխատանքից գոհ եք։ Դե աշխատանքներ տարվում է, անեն չի որ դե քաղաքը ես իմ աչքով ես հեսա կենտրոնի բնակիչ եմ, տեսնում եմ ամեն օր մաքրվում, կոմունալ աշխատողները նորմալ աշխատում են, նստարաններ են փոխել։ Դե գիտեք ոնց, ամեն ինչը միանգամից չի լինի։ Ոնց որ մեծերն էին ասում, Մոսկվան էլ միանգամից չի կառուցվել։ Պետք է համբերատար լինենք, տեսնենք։ Երբեք չեմ մասնակցել, չեմ էլ պատրաստվում։ Չեմ սիրում տենց բաներ։ Երբեք քաղաքացիական պարտք չեք կատարում։ Չէ, մի անգամ եմ կատարել ընդամենը ու վերջ, էլ չեմ կատարել։ Խորհրդարանական ընտրությունների մասնակցում եք։ Չէ, առհասարակ չեմ մասնակցում ընտրությունների։ Մասնակցելու եք թիմ ընտրությունների Վաղարշապատում։ Իհարկե մասնակցելու եմ։ Ունեք արդեն թեկնածու, ում եք, թե ում եք քվեարկելու։ Չէ, դեռ չունեմ, մտածում եմ։ Ո՞նց եք կողմնորոշվելու, ինչ հանգամանքներ կստիպեն ձեզ այս կողմ կամ այն կողմ թեքվել։ Դե կմտածեմ մինչ այդ։ Իսկ գործող, այսինքն ժամանակավոր պաշտոնակատար Արգիշտի Մեխակյանի աշխատանքից գոհ եք։ Գոհ եմ։ Այո, տեսնում եմ եւ գոհ եմ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Չէ, չեմ կարող, որովհետև այստեղից չեմ։ Մասնակցելու եք Վաղարշապատում ընտրություններին։ Չգիտենք հələ մինչև այդ օրը գա։ Իսկ թեկնածուների մեջից կա մարդ, որ հավանում եք, կընտրեք իրեն հաստատ։ Ինչ իմանանք ով կլինի։ Օրինակ, գործող համայնքապետից, ժամանակավոր պաշտոնակատարի աշխատանքից գոհ եք։ Այս աշխատանքից գոհ ենք, բանա բերել, աթոռներից գոհ ենք, որ բերել է։ Հաճախ եք նստում ստեղ։ Բա ինչ ենք անում, աթոռները լավ է, նստում ենք։ Դուք գոհ եք ժամանակավոր պաշտոնակատարի աշխատանքից։ Կապե ջան, գոհ ենք։ Գոհ ենք իրան։ Կմասնակցեք ընտրություններին։ Չեմ կարող ասել, ապե ջան, չեմ կարող ասել։ Եղավ, շնորհակալ եմ ձեզ, լավ օր։ Իսկ կարճ ասեմ, չնախընտրելի կուսակցություն ունեմ։ Դրանից բացի որևէ մեկը, դե ինչ եմ ասում։ Ինչու՞։ Դե ես այդպես եմ ուզում, չէ՞ որ դա մի քիչ գաղտնիություն ունի։ Այո։ Ըստ ցանկության։ Չնախընտրելի կուսակցություն ունեմ, նրանից բացի տեսնենք ով կաշխատի։ Իսկ ժամանակավոր պաշտոնակատարից գոհ եք։ Արգիշտի Մեխակյանից։ Կոնկրետ Արգիշտից որպես անձնավորություն, մարդ իհարկե։ Դժգոհ եք, թե գոհ։ Գոհ։ Գոհ եք։ Իսկ իր ներկայացրած կուսակցությամբ, եթե առաջադրվում է։ Հա, դե ես հասկանում եմ, դուք հարցը ուր եք տանում։ Այստեղ արդեն վերջակետ։ Շնորհակալ եմ։ Մասնակցելու եք Վաղարշապատում թիմ ընտրություններին։ Անպայման։ Ունեք արդեն թեկնածու։ Շատ վստահ ասացիք, տպավորություն եմ, որ արդեն գիտեք ում եք քվեարկելու։ Չէ, չգիտեմ, բայց Արգիշտին գովում են, չգիտենք, տեսնենք, ով իրեն արդարացրեց, նրան է կընտրեն։ Աշխատում է արդեն մի քանի ժամանակ, գոհ եք աշխատանքից։ Հա, սենց որ գնա լավ է։ Չգիտեմ, երևի։ Կա արդեն թեկնածու մոտավորապես թե ում կքվեարկեք։ Կա, բայց չեմ կարող ասեմ։ Քաղաքապետի ընտրություններին առաջիկայում Վաղարշապատում մասնակցելու եք։ Այո, իհարկե։ Ունեք արդեն թեկնածու, թե ում եք քվեարկելու։ Դեռ չէ, կարծում եմ, որ հիմա որ նստած է ժամանակավոր Մեխակյան, լավ տղա է։ Ես չգիտեմ, այդ տպավորությունն ա թողել, նստարաններն են փոխել, աշխատում է, երևում է, այդպես մոտիկից ծանոթ չեմ, բայց իր աշխատանքով արդեն զգում եմ, որ լավ տղա է Մեխակյանը։ Երևի հա։ Ունեք արդեն թեկնածու, թե ում կքվեարկեիք։ Չէ։ Դե չեմ մտածել, չեմ անում։ Իսկ նախորդ ընտրություններին մասնակցել եք։ Հա։ Բա սրան էլ կմասնակցեք հետևաբար, չէ՞ երևի։ Ես ինչ չեմ անում։ Գործող քաղաքապետից գոհ եք։ Չեմ էլ ճանաչում։ Չեք հասցրել ճանաչել կամ աշխատանքին ծանոթանալ։ Իսկ քաղաքացիական պայմանագրից գոհ եք։ Հա։ Շատ։ Եղավ, շնորհակալ եմ շատ։ Ես էստեղից չեմ։ Իսկ դուք մասնակցելու եք ընտրություններին։ Դեռ չգիտեմ։ Իհարկե, երևի թե այո։ Չկա թեկնածուն, որին հակված եք ընտրել։ Ինչպես պետք է կողմնորոշվեք, ինչ հանգամանքներ կստիպեն կողմնորոշվել։ Ժամանակավոր պաշտոնակատարից գոհ եք։ Ժամանակավոր պաշտոնակատարի աշխատանքից։ Չեմ կարող ասել։ Իսկ ՔՊ-ից։ Խնդրում եմ նման հարցերի մեջ ես չեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Դե դա զբաղվել չի։ Չէ, չի հետաքրքրում։ Իմ ընտրությունները ե՞րբ է։ Նոյեմբերի 16-ին։ Երևի էլի։ Կա թեկնածու, որին հակված եք ընտրել։ Չէ, չեմ ճանաչում թեկնածուներին։ Օրինակ ժամանակավոր պաշտոնակատարը լավ է աշխատում։ Չեմ կարող ասել։ Հանրապետություն կուսակցությունից Հարություն Մկրտչյանն է Չեմ ճանաչում։ Սարգիս որ բանից է։ Civic AM-ից։ Civic AM-ից։ Հա։ Սարգիս Չեմ ճանաչում։ Չէ, Հայրենիք կուսակցության Խաչատուրն է առաջ։ Չեմ ճանաչում։ Միակ ճանաչում եմ ես ներկա պաշտոնակատարին։ Արգիշտի Մեխակյանը։ Այո։ Գոհ եք աշխատանքներից։ Ես առավոտը գնում եմ, երեկոյան վերադառնում եմ։ Ես ճիշտ ասած ասենց որ նայում եմ, այս քաղաքին բան փոխվել է, ասենց նորություններ են, այս երեխեքի համար քաղաքին լավ բան են արել։ Բայց իր աշխատանքից ընդհանուր առմամբ տեղյակ չեմ։ Իսկ ՔՊ-ից գոհ եք։ Ինչ առումով։ Ընդհանուր քաղաքականության։ Թեկուզ թիմ մակարդակում։ Եվ գոհ ենք, եւ գոհ չենք։ Չեմ կարող ասեմ ճիշտ ասած, այդ ախր դուք այնպես դժվար հարցեր եք տալիս, այդ անպատրաստից պատասխանելու հարցեր չեք տալի, ախր դուք։ Դե այդ ձեր հարցերին պատասխանելու մի քիչ հարկավոր է մտածել, նոր պատասխանես ես։ Վերհիշել ինչ են արել իրանք, ինչ են, այս բան ես չեմ հիշում, ինչ են արել։ ՔՊ-ից գոհ ենք, կա որ գոհ չենք։ Նորմալ է, հասկացա։ Բայց 1000 անգամ սրանք նրանցից լավ են։ Մասնակցելու ենք անշուշտ, բայց մեր կարծիքը սուբյեկտիվ կարծիք է, չենք ուզում արտահայտվել։ Շատ լավ, մերսի։ Մասնակցելու եք թիմ ընտրություններին։ Այո։ Կասեք ում եք քվեարկելու։ Ջիվան Աբրահամյան։ Որ կուսակցությունից է։ Կուսակցություն չի։ Չէ, կուսակցական չի ինքը։ Բայց կուսակցությամբ է առաջադրվելու, արդեն հայտարարել է, որ չգիտեմ, չէ։ Ինքը ինչով է զբաղվում հիմա։ Ինքը մանկավարժ է։ Իսկ ինչու եք հենց իրեն նախապատրաստություն։ Ինչու հենց իրեն։ Որտեւ վստահում եմ իրան։ Ճանաչում եք անձամբ։ Այո, անձամբ ճանաչում եմ։ Մասնակցելու եք թիմ ընտրություններին։ Գիտեք, ես Ռուսաստանի քաղաքացի եմ։ Չունեք տեղի քաղաքացիություն։ Չունեմ, բայց եթե ունեի, կմասնակցեի անպայման։ Դե ուրեմն աշխատեք մյուս անգամ ունենալ։ Ես մտածում եմ այդ հարցը, այդ դեպի այդ հարցով, որ ստանամ քաղաքացիությունը ու մասնակցեմ ընտրություններին։ Ու ոչ միայն։ Հա, որ լինեմ պոլնոցեննի քաղաքացի Հայաստանի։ Ես Էջմիածնից եմ բնիկ։ Ձեզ հաջողություն ենք մաղթում այդ գործում։ Շնորհակալություն։ Անպայման։ Կա թեկնածու, որին հակված եք քվեարկել։ Կա, բայց իմ մեջ մնա էլ, հա, դենց ավելի չի։ Գոհ եք ժամանակավոր պաշտոնակատար աշխատանքից։ Իհարկե, շատ լավ աշխատում է, ընտրությունը կարված է իմ կողմից արդեն։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։